Մեր երկրի ապագան անմիջապես կախված է այսօրվա կրթությունից։ Մեր կրթական համակարգը փոփոխությունների կարիք ունի։ Կրթությունը պետք է գիտելիք փոխանցի և ձևավորի մտածող ու ակտիվ քաղաքացիներ։ Արման Թաթոյանը այն եզակի առաջնորդն է, ով լավագույնս տիրապետում է այդ գործիքակազմին։ Արդարությունը գալիս է, որպեսզի Հայաստանում դպրոցներ չփակվեն։ Սահմանամերձ քաղաքներում ու գյուղերում զարգացնենք դպրոցները։ Պարտադիր կրթությունը լինի 11-ամյա։ Այստեղ աշակերտը կստանա նաև միջին մասնագիտական որակավորում՝ վարսավիրություն, գրաֆիկ դիզայն և այլն։ 12-րդ տարին լինի կամավոր նրանց համար, ովքեր ուզում են ընդունվել բուհ։ Դպրոցների կառավարումը կրթության նախարարությունից անցնի համայնքներին։ Ատեստավորում չանցած որևէ ուսուցիչ չզրկվի աշխատանքից։ Գյուղում ուսուցչի համար լինի հատուկ ծրագիր մինչև 0% վարկով կամ մեկնարկային ֆինանսավորմամբ, իսկ երկարաժամկետ աշխատանքի դեպքում բնակարան, հողամաս կամ միանվագ ֆինանսական աջակցություն, արական սեռի երիտասարդներին տրվի զինվորական ծառայությունից տարկետում։ Կրթության բյուջեն լինի ՀՆԱ-ի 3,5%, մինչև 5% դարձնելու հեռանկարով։ Արդարությունը գալիս է, որպեսզի Հայաստանի պետական բուհերում Հայաստանի քաղաքացիների համար բարձրագույն կրթությունը լինի անվճար։ Մասնավոր բուհերում կամ վճարովի ծրագրերով սովորողների համար լինեն ուսման և ապրելու ծախսերի համար վարկեր, առանց ուսման ընթացքում վճարման։ Ապահովվի պետություն-բուհ-աշխատաշուկա կապ։ Այդ թվում պետությունը պատվիրի մասնագիտություններ, երաշխավորի աշխատատեղեր։ Ձևավորվի բուհական երեք խոշոր կենտրոն՝ հյուսիսում, հարավում և Երևանում։ Մարզերում զարգացնենք համալսարանները, Գորիսը ունենա տեխնոլոգիական համալսարան, Գյումրին՝ մանկավարժություն, տնտեսագիտություն և այլն։ Արդարությունը գալիս է, որպեսզի երիտասարդի հաջողությունը կախված լինի գիտելիքից և աշխատասիրությունից։ Հունիսի 7-ին քվեարկեք մեր օգտին։ Արդարությունը գալիս է մեզ վերադարձնելու մեր երկիրը։ Առանց ձեր քվեի չկա արդարություն։ Քվեարկեք միասնության թևերի օգտին։ Քվեաթերթիկ համար 6։